Au stade actuel, la Suisse. Հենց այս պահին Շվեյցարիայի դեսպանությունը եւ կառավարությունը չունի միջոցներ ձեռնարկած աշխերտության վերաբերյալ որևէ ծրագրի առումով, բայց մենք հիմա աշխատանքներ ենք տանում, որպեսզի այն ծրագրերի մեջ, որոնց մեջ որ մենք արդեն կանք, եւ դա անասնապահության եւ հողագործության ծրագրերի մեջ ներմուծենք աշխերտության այդ կոմպոնենտը, որը շատ լավ զարգացած է Շվեյցարիայում dual system-ով, այսինքն որը կոմբինացիայի մեջ է դնում մի կողմից դպրոցը եւ մյուս կողմից ձեռնարկությունները։ Եթե մենք այդ քայլը անենք եւ dual system-ը մտցնենք անասնապահության ծրագրերի մեջ, դա նշանակում է, որ երկար քննարկել եւ եկել ենք այդ եզրահանգման, որ կաշխատի այդ տարբերակը Հայաստանում։ Մենք հիմա քննարկում ենք այդ հարցերը, թե տարբեր երկրներում, որտեղ որ Շվեյցարիան իր ներդրումները ունեցել է այդ աշխերտության բնագավառում, որտեղ է լավ աշխատել, որտեղ վատ, որպեսզի նույն սխալները չկրկնենք։ Եվ ամենակարևոր հարցը, մենք այստեղ չենք նրա համար, որ պարտադրենք պետությանը որևէ բան, եթե պետությունը դրա կարիքը ունի եւ դրա անհրաժեշտությունը տեսնում է, ուրեմն մենք կօգնենք իրենց այդ հարցում։